Ըստ ՄԱԿ-ի տարածաշրջանում Հայաստանը ամենաերջանիկ երկիրն է։ Օրինակ, դուք ձեզ երջանիկ համարում եք։ Չէ, աղջիկ ջան, այդպես հարցեր մի տուր էլի, կխնդրեմ։ Ինչ երջանկության մասին Ինչով երջանիկ ինչով է երջանիկ մեր երկիրը։ 30 հազար թոշակառուն երջանիկ կրնա։ Հնարավոր է ապրել, երբ որ մարդը հիվանդ է եւ կարող է, չգիտեմ, ես աղջիկ ջան։ Երջանիկ։ Այս կյանքում ինձ թվում է ոչ մեկ էլ երջանիկ չի կա իրան համարի։ Գիտեք, որ ըստ ՄԱԿ-ի Հայաստանը տարածաշրջանում ամենաերջանիկ երկիրն է։ Դե թող տենց են մտածում, թող մտածեն, ինչ ասեմ։ Այո, համարում եմ։ Կարծում եք ՄԱԿ-ը։ Երբ որ այո, ես ինձ պաշտպանված եմ զգում իմ հողի վրա, եւ ուրեմն հպարտ եմ, որ հայ եմ, այս տեսակն եմ։ Դուք պաշտպանված եք։ Այո, որովհետև հայերը եղել են քաղաքակրթության հիմնական ուրեմն տարածողները եւ ուրեմն մենք շատ անելիք ունենք, մենք այդ առաջամարտիկի դերը պիտի նորից ստանձնենք ողջ աշխարհում եւ ուրեմն մարդկությանը պիտի տանենք դեպի փրկություն։ Սա է մեր առաքելությունը։ Ըստ ՄԱԿ-ի Հայաստանը տարածաշրջանում ամենաերջանիկ երկիրն է։ Դուք ձեզ երջանիկ համարում եք։ Այո, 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 ձեզ պես ասես որ ձեզ պես որ սենց ուրախ երեխեք ենք, իհարկե երջանիկ ենք։ Այո, հաջողություն։ Ես երջանիկ եմ, որ հայ եմ։ Այո։ Ոչ։ Երևի է։ ՄԱԿ-ը ինձ թվում է սխալվում է։ Չարաչար։ Չի կարող պատահի այդպիսի բան լինի։ Անհնար է, իմ կարծիքով։